Եթերում Ստեփան Ավանն է, քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների մանրամասներով, բարև ձեզ։ Հաղորդումը սկսենք պաշտոնական տեղեկատվությամբ, քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել։ Բաժինների ղեկավարները ստացել են նոր հանձնարարականներ, նիստի առավել ուշագրավ թեմաները տեսանյութում են։ Աշխատանքային խորհրդակցության առաջին հատվածում քաղաքապետ Արանի բաժինների պատասխանատուները ներկայացրեցին անցած շաբաթվա ընթացքում կատարված աշխատանքների մասին տեղեկություններ, որից հետո քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը առադարձավ մի շարք օրակարգային խնդիրների։ Առաջին հարցը վերաբերում էր սեփական եկամուտների հավաքագրմանը, ներկայիս իրավիճակը նորմայի սահմաններում է, բայց պետք է լուրջ աշխատանքներ տանել, նշեց քաղաքապետը։ Վերջինս առադարձավ ավտոմեքենաների ուժը կորցրած տեղզնման կտրոններին, վարորդները պետք է քաղաքապետ Արանուն գույքահարկ վճարեն և ձեռք բերեն նոր կտրոններ։ Միքայել Ղարաքեշյանը վստահ է, որ կան վարորդներ, ովքեր տեղզնման կեղծ կտրոններով են վարում մեքենան։ Քաղաքապետը հանձնարարեց խիստ ուշադիր լինել այս հարցում, ուղարկել ծանուցումներ և եթե արձագանքը ուշանա, ապա գործն ուղարկել դատարան։ Քաղաքապետը նաև վստահություն հայտնեց, որ այնուամենայնիվ կլինեն վարորդներ, ովքեր ամեն կերպ կխուսափեն գույքահարկ վճարելուց։ Հետևաբար, ըստ Ղարաքեշյանի, հարցը պետք է լինի քաղաքապետարանի ամենօրյա ուշադրության կենտրոնում։ Եթե մի քանի գործ ուղարկվի դատարան, մնացածի համար օրինակ կլինի։ Բացի դա, ըստ Միքայել Ղարաքեշյանի, գույքահարկը ժամանակին վճարելը նախ և առաջ վարորդների շահերից է բխում։ Եթե գործը դատարան գնա, ապա խնդիրները կշատանան։ Հետևաբար, անհրաժեշտություն կա նաև վարորդներին ամբողջական տեղեկություններ հաղորդել հետագա բարդությունների մասին, գուցե դա էլ գործին օգնի։ Խորհրդակցության ընթացքում անդրադարձ կատարվեց նաև այլ հարցերի, տրվեցին նոր հանձնարարականներ կապված ձմեռային պահպանությունը պատշաճ մակարդակով իրականացնելու, ճանապարհներին փոսային նորոգումները կարճ ժամկետներում կատարելու և այլ ընթացիկ հարցերի հետ կապված։ Սարգիս Գոքորյան, Ստեփան Ավան Նյուս։ Շարունակում ենք թողարկումը, հիմա քաղաքում տեղի ունեցած մշակութային գլխավոր իրադարձության մասին 81 քանդակ և 41 նկար հանգրվանել են Ստեփան Ավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում, որտեղ բացվել է Սահակ Սահակյանի աշխատանքների թանգարան։ Թանգարանի բացման պատիվը տրվել է Ստեփան Ավանի քաղաքապետին և Սահակ Սահակյանի որդուն։ Մեծ Ստեփան Ավանցու աշխատանքների թանգարանի բացումից զատ տեղի է ունեցել նաև միջոցառում, որի ընթացքում ներկայացվել է նկարիչ քանդակագործ Սահակ Սահակյանի կյանքն ու կենսագրությունը։ Միջոցառմանը ներկա են գտնվել քաղաքապետը, լոռու փոխմարզվետ Տիգրան Բադոյանը, Սահակ Սահակյանի ընտանիքի անդամները և այլ հյուրեր, ինչպես մարզի, այնպես էլ հանրապետության այլ վայրերից։ Բոլոր մանրամասները տեսանյութում են։ (1929) թվականին Ստեփան Ավանում ծնված և հողագործի ընտանիքում մեծացած Սահակ Սահակյանը հետագայում պիտի դառնար մեծ նկարիչ ու քանդակագործ։ Նա պիտի իր աշխատանքների միջոցով աշխարհին ներկայացներ լորվակ կոլորիտն ու Ստեփան Ավանցուն հատուկ տաղանդը։ Վարպետը մշտապես առաջնորդվել է լորեցի վարպետ Գալոյի պատգամով, ամեն մարդ պետք է իրենից հետո թողնի գեղեցիկ գործեր։ Սահակ Սահակյանը ստեղծագործական իր լիցքերի համար անսպառակունք է համարել մեծ լորեցու Հովհաննես Թումանյանի կերպարները։ Թումանյանը կարծես կերպարները քանդակված քեզ է հրամցնում, մնում է միայն կավը վերցնես ու քանդակես, ասում էր Սահակյանը։ Վերջինիս արվեստում շատ բան թատրոն է հիշեցնում, որոշները բնութագրում են կենցաղ, մյուսները կյանքն իր բոլոր գույներով։ Նրա աշխատանքները կամուրջ են ժողովրդական ստեղծագործության ավանդույթների ու այսօրվա միջև։ Մեծ Ստեփան Ավանցին մասնակցել ու բազում պարգևների է արժանացել միջազգային ու միութենական ցուցահանդեսներում։ Աշխատանքները հանգրվանել են Մոսկվայի, Լենինգրադի, Երևանի խոշոր թանգարաններում։ Նա նաև Չեխոսլովակիայի Սկալիցա քաղաքի պատվավոր քաղաքացի է։ Այս ամենի հետ մեկտեղ, սակայն, Ստեփան Ավանուն քչերը գիտեն Սահակ Սահակյան մարդու և արվեստագետի մասին։ Ստեփան Ավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատի տնօրինությունը հաշվի առնելով այս հանգամանքը անցել է գործի, բայց նախ Սահակ Սահակյանի թանգարանի բացմանը նախորդած միջոցառման մասին։ Մշակույթի պալատում մարզային ու քաղաքային կառույցների ղեկավարներ են Սահակ Սահակյանի ընտանիքի անդամները և Ստեփան Ավանցիներ։ Առիթը առավել քան սպասված էր յուրաքանչյուր Ստեփան Ավանցու համար։ Բեմում Ստեփան Ավանի քաղաքապետի խորհրդական Մելանիա Ղազարյանն է, վարպետին հենց նա էր ներկայացնում։ Սահակ Սահակյանը արվեստագետ է, թեև նրան ոչ ոք չի սովորեցրել նկարել ու քանդակել, դրվագել կամ փորագրել, ինքն է եղել իր ուսուցիչը, փնտրել այն ճանապարհը, որով պիտի գնաս դեպի մեծ արվեստ։
Խոսքով հանդես եկավ նաև Սահակ Սահակյանի դուստրը, Ալիսա Սահակյանը, հուզմունքը թաքցնել վարպետի դստերը չհաջողվեց, մեծ գործ է կատարվել, արժանի վարպետի հիշատակի համար, նշում է Սահակյանը։ Շատ շնորհակալ եմ ես Անամիտից, քաղաքապետից, որ նրանք կարողացել են կազմակերպել այս թանգարանը։ Իհարկե, հայերի աշխատանքները բավականին շատ են, 3000-ից ավելին են։ Ոչինչ, թող սա այսպես լինի, հետագայում կտեսնենք, շնորհակալություն եմ հասնում հայտնի բոլորից։ Ելույթներից հետո Մելանիա Ղազարյանը անցնում է շնորհակալական խոսքին, այս ամենի չակերտավոր մեղավորները շատ են, ի վերջո համագործակցությունն է ծնունդ տվել ինչպես թանգարանի, այնպես էլ այս միջոցառման կայացմանը։ Ստեփան Ավանի քաղաքապետարանը թանգարանի ստեղծումն է արտոնել, Մշակույթի պալատի տնօրեն Անուշ Խարաքեշիշյանն ու Վալերի Գրիգորյանը գործն են նախաձեռնել Սահակ Սահակյանի ժառանգները, ամենայն բարեացակամությամբ իրենց հեղինակային իրավունքը թանգարանին են հանձնել, իսկ Սահակ Սահակյանի որդին Պերճ Սահակյանը արվեստի գործեր են նվիրաբերել է քաղաքին։ Ի վերջո ստեղծվել է մի հավերժական իրադարձություն։ Ստեփան Ավանի Մշակույթի պալատում գտնվող թանգարանում հանգրվանել են 81 յուրատիպ քանդակ ու 41 նկար։ Հավանականություն կա նաև, որ ներկայացված գործերի թիվը կավելանա։ Տոնական միջոցառմանը ոչ միայն ներկայացվում էր վարպետի կյանքն ու կենսագրությունը, այլև հանդես էին գալիս քաղաքի մշակութային օջախների ներկայացուցիչները։ Միջոցառման ավարտից հետո տեղի է ունենում ամենասպասվածը, բացվում է համայնքի հավաքանու որոշմամբ Սահակ Սահակյանի անունով կոչված թանգարանը, բացման պատիվը տրված է Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանին և Սահակ Սահակյանի որդուն Պերճ Սահակյանին։ Նույնքան մարդաշատ էր նաև թանգարանը, հիացած հայացքներ ու կենթանի երաժշտություն, Սահակյանական անկյունից հեռանալ դժվարանում էին բոլորը, վարպետի որդու համար սա մեծ պատիվ է։ Շատ հոնակապ կազմակերպել էին Անուշ Մինասովնան քաղաքապետը և անասած մարդիկ, ովքեր պատրաստել էին էքսպոնատները, քանդակների, նկարների հոյակապ աշխատանք են տարել, շատ ճաշակով։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել առաջերդին իրանցից, նրանց պատրաստականությունից, որ ընդունեցին, դերել են գործերը, աշխատենք ավելի ավելացնենք գործերը, ավելի հետաքրքրացնենք, որ մարդկանց հետաքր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 ք
Սահակյանը։ Իսկ Մշակույթի պալատի տնօրենի խոսքով թանգարանի բացումը կրկնակի տոն է յուրաքանչյուր Ստեփան Ավանցու համար։ Ինչպես Սոս Սահակյանը վերադարձավ հայրենի իր մանկության այգին, այսօր էլ Սահակ Սահակյանի աշխատանքները վերադարձան հայրենի քաղաք։ Մեծ տոն է, մեծ իրադարձություն է մեր քաղաքում, որովհետև ևս մեկ մշակութային օջախ, մեկ թանգարան բացվեց։ Բացառիկ նկարիչ է, բացառիկ քանդակագործ է եւ իհարկե մեզ համար ավելի թանկ է, որովհետև մեր համակարգացին է, մեր Ստեփան Ավանցին։ Նշենք նաեւ, որ միջոցառումը ողջունել է Հայաստանում Միացյալ Նահանգների նախկին դեսպան Ջոն Էվանսը, ով Սահակ Սահակյանի աշխատանքները նկատել ու բացահայտել է Վերնիսաժում։ Վերջինս հաղորդագրություն էր ուղարկել եւ ողջունել նախաձեռնությունն ու միջոցառման բոլոր մասնակիցներին, եւս մեկ անգամ նշելով մեծ Ստեփան Ավանցու տաղանդի մասին։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփան Ավան Նյուս։Ստեփան Ավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատում եւս մեկ միջոցառում է տեղի ունեցել, որը Ստեփան Ավանը 2015 թվականի երիտասարդական մայրաքաղաք ծրագրի շրջանակներում էր։
Մշակույթի պալատում տեղի ունեցավ Թերիկ Զյուտ Ստեփանավան միջոցառումը, որին մասնակցում էին ավելի քան 300 երիտասարդ Երևանից և մարզերից։ Միջոցառման ընթացքում տեսագրված ՏՏ ելույթների ընտրանու ցուցադրմանը զուգահեռ ելույթ ունեցան 17-ից 25 տարեկան 17 բանախոս ոմանք հատուկ կարիքներով։ Նրանք խոսեցին իրենց ամենահամարձակ ու ամենաչբարձրաձայնված դիտարկումների ու գաղափարների մասին։ TEDx միջոցառումների կազմակերպիչ Քրիստինե Սարգսյանի խոսքով նման միջոցառումները կազմակերպելու հիմնական նպատակը հայ երեխաներին լսելի և տեսանելի դարձնելն է ամբողջ աշխարում։ Միջոցառման աջակիցներն են World Vision Հայաստանը, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը և Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնը։ TEDx-ը տեղական ինքնակազմակերպող միջոցառումների ծրագիր է, որն առաջնորդվում է գաղափարներ, որոնք արժանի են տարածման սկզբունքով։ TEDx միջոցառումների ընթացքում կենդանի ելույթ ունեցող բանախոսների և տեսանյութերի ցուցադրման համադրումը ունկնդիրների միջև իմաստալից քննարկման և կապի առիթ է ստեղծում։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփանավան Նյուս։ Անդրադառնանք քաղաքի օրակարգային խնդիրներին։ Ստեփանավանում փոխվում են ջրագծեր, ճանապարհներին կատարվում են փոսային նորոգումներ, իսկ կոմունալը պատրաստվում է, որպեսզի ձմեռն ու ձյունը անհարմարություններ չստեղծեն։ Ստեփանավանում լայնածավալ աշխատանքներ են տարվում ջրամատակարարման որակը բարելավելու ուղղությամբ։ Քաղաքի մի շարք փողոցներում արդեն սկսվել են, որոշներում էլ ավարտին են հասցվել ջրագծերի փոխման աշխատանքները։ Այս գործընթացը որոշակի խոչընդոտներ է առաջացնում վարորդների համար, ուստի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը խիստ հանձնարարել է քաղաքապետարանի համապատասխան բաժնին, որպեսզի ամենօրյա ուշադրության կենտրոնում պահեն տարվող աշխատանքները, համագործակցելով ջրամատակարար կազմակերպության հետ նվազագույնի հասցնեն անհարմարությունները։ Իրականացված 3 ծրագրերի արդյունքում քաղաքում արդեն փոխվել է 24 կիլոմետր ջրագիծ, երրորդ փուլը ևս ավարտին է մոտենում, ըստ Ստեփանավանի քաղաքապետարանի քաղաքաշինության, հողօգտագործման, արտակարգ իրավիճակների, տրանսպորտի և առևտրի բաժնի պետ Հրահատ Աբրահամյանի, բոլոր աշխատանքները մինչև տարեվերջ ավարտված կլինեն։ Արդյունքը առավել քան կարևոր է ստեփանավանցիների համար, ջրամատակարարման անհամեմատ բարձր որակի առկայությունը երաշխավորված է։ Քաղաքապետի հանձնարարականը մինչև տարեվերջ հասցնել էս բոլոր աշխատանքները ավարտին, որովհետև մյուս տարվա վրա վերցված է ուրիշ նշաձող, մենք փորձենք հասնենք այն մյուս աշխատանքներին։ Ինչ վերաբերում է ձմեռային պահպանությանը, ապա Հրահատ Աբրահամյանը նշեց, որ կոմունալ ընկերության հետ կա համապատասխան պայմանագիր, ձյունը երբել գա, քաղաքում խնդիրներ չեն առաջանա։ Կոմունալ բաժնետերական ընկերությունը, որը հանդիսանում է օպերատորը քաղաքի, քաղաքապետարանի օպերատորը քաղաքում մաքրման աշխատանքներ կատարելու, նա ունի համալրված բամբորներով, հա, մայթերը մաքրելու, տեխնիկան կա, մարդկային ուժը կա, մնում է միայն հստակ աշխատանքի կազմակերպում։ Ստեփանավանի որոշ ճանապարհահատվածներում էլ փոսային նորոգումներ են իրականացվում, այս աշխատանքները ևս ամենօրյա ուշադրության կենտրոնում են, քանի որ պետք է գործը հասցնել ժամանակին կատարել, որ եղանակը չխանգարի, այս ուղղությամբ ևս խնդիրներ չկան, նշեց բաժնի գլխավոր պատասխանատուն։ Սարգիս Գոքորյան, Ստեփանավան Նյուս։ Տեղեկացնենք, որ անցած շաբաթվա ընթացքում Ստեփանավանի բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատություններում մեկնարկել են աշնանային միջոցառումները, որոնց մասնակցում են բոլոր խմբերի երեխաները։ Արդեն տեղի ունեցած միջոցառումների հյուրերի թվում են եղել նաև Ստեփանավանի քաղաքապետի խորհրդական Մելանիա Ղազարյանը և քաղաքապետարանի աշխատակազմի գլխավոր մասնագետ Մարինե Վահրամյանը։ Դե ինչ այսքանը, Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձությունների մասին տեղեկություններ կարող եք ստանալ նաև stepanavan.am քաղաքապետարանի պաշտոնական կայքերից։ Սա անցած շաբաթվա Ստեփանավանն էր, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։